Կրկին բարև ձեզ հեռուստատեսի տող բարեկամներ, Ֆորտունայի եթերում մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Վանաձորի օրտոնակատարությունները։ Ռոպեներ առաջ Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել ընդունելություն, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ընդունել է Վանաձոր ժամանած օտարերկրյա և ոչ միայն ստեղացելած պատվիրակություններին։ Այդ մասին ռեպորտաժ այժմ պատրաստման փուլում է, մինչ այդ ես տեղեկացնեմ, որ ժամը 13:40-ին Վանաձորում տեղի կունենա ժողովրդական նկարիչ Վանաձորի պատվավոր քաղաքացի Անատոլի Ավետյանի աշխատանքների ցուցահանդեսը, նա մեր տաղավարում է ցուցահանդեսից ռոպեներ առաջ, բարև ձեզ։ Շնորհավորում ենք ձեզ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, շնորհավորում ենք բոլորիս և ուզում ենք լսել նաև ձեր շնորհավորանքը։ Շնորհակալություն, ես էլ նույնպես շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին, ցանկանում եմ խաղաղություն, սիրեն, հարգեն իրար, մաքուր պահեն մեր սիրելի քաղաքը, աշխատանք ունենան ու ապագա ունենանք և հույս ունենանք, որ լուսավոր ապագա հասնելու է, լինելու է, կգան լավ օրերը ու մեր քաղաքը նորից կգեղեցկանա և կսիրունանա, ոնց որ մենք միշտ պատկերացրել ենք և սիրել ենք այդ քաղաքը։ Շատ լավ, շնորհակալություն և ձեր ցուցահանդեսը արվեստասեր հասարակության համար յուրօրինակ նվեր է, շատ ստացված ցուցահանդես է, շատ գեղեցիկ ցուցահանդես է, ինչ աշխատանքներ եք ներկայացրել, որոնք կառանձնացնեք։ Դե այս ցուցահանդեսում ես ներկայացրել եմ 85 աշխատանք, բոլոր աշխատանքները ներկայացված են առաջ անգամ Վանաձորում, 30 աշխատանք ընդհանրապես ես առաջ անգամ ներկայացում ցուցահանդեսին, հայտնում եմ հետաքրքիր բան ստացվեց և կանդակ կա, մետաղ կա, գույնանկար կա, տարբեր ստիլի տիպի աշխատանքներ են, դե խոսալով չի, ինձ թվում է պետք է վանաձորցները գան իրաց աչքով նայեն։ Եվ ոչ միայն վանաձորցները, այսօր նաև քաղաքի հյուրերը։ Եվ պաստորեն, ես գիտեմ, որ 13:40 դա ցուցահանդեսի պաշտոնական բացումն է, իսկ մինչ այդ ևս ցուցահանդեսը բաց է Կերպարվեստի թանգարանում և դրանից հետո էլ մինչև 17:00։ Այո, մինչև 17:00 բաց են, նույնպես վաղ է ցուցահանդեսի փակումը, վերջի օրը 11-ից մինչև էլի ժամը 17:00 համեցեք, քանի որ մյուս ցուցահանդեսը լինելու է ամենակիրճ 5 տարուց հետո և անհատական։ Շատ լավ, և հետաքրքիր է, ձեր աշխատանքներում պատկերված է Վանաձորը, կան Վանաձորի վերաբերությունները։ Լորվա բնության պատկերներ կան, բայց Վանաձորի ոչ։ Կարծում եմ, որ առանձնակի հպարտություն է լինել Վանաձորի պատվավոր քաղաքացի, որն եք համարում Վանաձորի գլխավոր առավելությունը։ Դե Վանաձորի պատվավոր քաղաքացի լինելը դա երևի ամենամեծ պատիվն է մարդու համար, քաղաքացու համար, դա դժվարանում եմ պատասխանել ձեր հարցին, դա մի քիչ շատ պատասխանատու և պատվով կոչումը, որ ես ինձ համար շատ թանկ է դա։ Շատ լավ, ինչ ունեք ավելացնելու։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքապետարանին, շատ լավ կազմակերպելու ցուցահանդեսը կազմակերպելու համար։ Նորից շնորհավորում եմ, ցանկանում եմ միշտ արևոտ եղանակ և լավ տրամադրություն ժողովրդին։ Շատ լավ, հարգելի հեռուստատեսողներ, տեղեկացնեմ իմ զրուցակիցը ժողովրդական նկարիչ Վանաձորի պատվավոր քաղաքացի Անատոլի Ավետյանն է, տեղ ինչպես թողարկման սկզբում նշեցի, Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել ընդունելություն, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ընդունել է Վանաձոր ժամանած պատվիրակություններին։ Այդ մասին պատմող ռեպորտաժը վարկյաններ անց կհեռարձակենք, մինչ այդ տեսանյութ այն մասին, թե ովքեր են շնորհավորել վանաձորցիներին ու վանաձորին բարեկամության քաղաքի օրվա կապակցությամբ։ Այսօր 2000-ամյակի պատմություն ունեցող քաղաքը հերթական անգամ նշում է քաղաքի օրը։ Վանաձորը որպես բնակավայր հայտնի է բրոնզեդարյան պատմությունով, հարուստ մշակույթով ու ավանդությամբ։ Վանաձորը Հայաստանի 3-րդ հանրապետության շրջանում առաջին քաղաքն էր, որն ունեցավ քաղաքի տոն։ Տոնի կապակցությամբ շնորհավորական ուղերձներ են հղել Հայաստանի հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմբուզյանը, Վանաձորի քույր քաղաքներ Բանյոյի և Վիտեբսկի քաղաքապետերը, Հայաստանի հանրապետությունում Հունաստանի և Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանները, Վիոլա Ջուր ընկերությունը։
Այս հատվածում արդեն խոստացված տեսանյութը Վանաձորի քաղաքապետարանից, այս միջոցառմամբ տրվել է Վանաձորի օրվա միջոցառումների, այսպես ասած, մեկնարկը, առաջարկում եմ դիտել, որից հետո կվերադառնանք տաղավար։ Վանաձորի օրվա նվիրված միջոցառումների մեկնարկը տրված է Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քույր քաղաքների պատվիրակության ներկայացուցիչներին, արտերկրից ժամանած հյուրերին եւ պատվավոր քաղաքացիներին։ Հյուրերի կազմում էին Ռուսաստանի Դաշնության հյուպատոսը, Լեհաստանի Լյուբլին քաղաքի պատվիրակությունը, Լեհաստանի եւ Բելարուսի դեսպանատան ներկայացուցիչներ եւ այլն։ Ես մաղթում եմ մեր քաղաքին երջանկություն, ուրախություն, առաջին հերթին մեր բալիկներին, ինչ իմ թոռներին եմ ուզում, հնել ուզում եմ մեր քաղաքի երեխաներին, թող մեր քաղաքը բարգավաճի, թող միշտ տոն ունենա և կրկնվի տոները, մեր ավանդական բոլոր տոները թող մնան մեր քաղաքի պատմության մեջ և շարունակություն ունենա։ Ես ուզում եմ, որ Վանաձոր ավելի զարգանա և դառնա այնպիսի քաղաք, ինչպիսին եվրոպական միջազգ երկրներն են։ Լյուբլին և Վանաձոր կապը ավելի են կամրապնդելու և փոխադարձ համագործակցության շնորհիվ հասնելու ենք բարձր ցուցանիշների։ Բազմաթիվ տարեդարձներ ուրախ ժամանց եմ մաղթում և որպեսզի ավելի հաճախ փոխադարձ այցելություններ լինեն։ Վանաձոր Բաթում քաղաքների բարեկամությունը երկար տարիների պատմություն ունի և ես հույս ունեմ, որ նման չքնաղ քաղաքների բարեկամություն դեռ դարեր է տևելու։ Ես տեղեկացնեմ նաև, որ ժամը 18-ին Վանաձորի Հայքի հրապարակում տեղի կունենա ռեինկարնացիայի համերգը, որը Ֆորտունալոր մարզային հեռուստաընկերությունը ուղիղ եթերում երկու ժամ շարունակ կերարցակի, այնպես որ շարունակեք դիտել Ֆորտունա, Ֆորտունալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը երկու ժամը մեկ ժամը մեկ հաճախականությամբ ներկայացնում է Վանաձորում տեղի ունեցած իրադարձությունները։ Այս ժամին այսքանը։